Բարև ձեզ, սա Editive հարցազրույցն է, ես զրուցելու եմ քաղաքական փորձագետ Ռուբեն Մեհրաբյանի հետ, բարև ձեզ, բարև Մեհրաբյան։ Սկսենք Հայաստանից դուրս տեղի ունեցող իրադարձություններից, որոնք ուղղակիորեն առնչվում են Հայաստանին, հետո տեղափոխվենք ներհայաստանյան զարգացումներին, այսպես ասած։ Հայաստանից դուրս այսօրերին տեղի ունենում, Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի մասին չխոսենք, նոր է մեկնարկել, հավանաբար ժամանակ կունենանք մենք առաջիկայում այս մասին էլ խոսելու։ Վերջին իրադարձությունները, Արցախի հարց, Ժնևում տեղի ունեցած Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում եւ Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողով, որ դեռ ընթացքի մեջ է, բայց արդեն որոշակի նորություններ եւ մեկնաբանելու հարցեր կան։ Այո։ Արցախի հարցով երկու երկրների արտգործնախարարների հանդիպում, հետո հայտարարություններ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների, Հայաստանի արտգործնախարարության, Ադրբեջանի արտգործնախարարության, ինչ կարելի ասել այս հանդիպման մասին։ Նախիվ առաջ ուզում շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Ժնևում տեղի ունեցող այս հանդիպումը Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջև եւ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ այս անգամ Ժնևում իրոք որ աննախադեպ էր իր տևողությամբ եւ կարելի է ենթադրել նաեւ խորությամբ քննարկման լայն շրջանակի հարցերի լայն շրջանակի ընդգրկումը մենք տեսանք, որ նախ առանձին հանդիպումներ տեղի ունեցան նախարարների հետ, այսինքն միջնորդներ եւ առանձին նախարարներ, որից հետո միջնորդները հանդիպեցին նախարարների հետ եւ անընդմեջ երկու օր տեղի ունենում այդ խորհրդակցությունները, որքանով սա բանակցություններ կարելի է համարել, դժվարանում ասել, որովհետև այնուամենայնիվ դատելով գոնե հայտարարությունից, համատեղ հայտարարությունից, որը նույնպես գոնե վերջին այս տարիների համար եւս աննախադեպ էր, որ Հայաստանը, Ադրբեջանը եւ միջնորդ երկրները համատեղ հայտարարությամբ են հանդես գալիս, սա ավելի շատ այսպես ասենք խորհրդակցություն էլ հիշեցնում կամ բանավեճ ընդհանուր կարգավորման փիլիսոփայության վերաբերյալ, որում լայն տարածաշրջանային լայն ուրեմն համատեքստում, որովհետև մենք տեսնում ենք, որ ժամանակի ընթացքում այս կոնֆլիկտը լոկալ հակամարտությունից վերաճել է, այսպես ասենք, աշխարհակաղակական կարևորագույն բաղկացուցիչ պարունակող մի հակամարտության, եւ այս ուրեմն հակամարտության գոտում զարգացումները մենք տեսնում ենք անդրադառնում են տարածաշրջանից բավականին ավելի բավականին հեռու, հա, այսինքն իրենց այդ հետևապես մի բանի վրա էլ կուզեի ուշադրություն դարձնել, փաստորեն այս համատեղ հայտարարության մեջ ուղղակի հղում կար, որ պետք է նախ եւ առաջ ժողովրդներին նախապատրաստել խաղաղության, մեկ երկրորդը այն է, որ լուծումը պետք է լինի Հելսինկյան եզրափակիչ ակտի ակտում ներառված այդ սկզբունքների սկզբունքների հիման վրա, իսկ այդ սկզբունքներից մեկն է նաև, մենք գիտենք, որ դա ազգերի ինքնորոշման եւ ազգերի իրավահավասարության սկզբունքն է, ուժի կիրառման եւ ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքն է, եւ այդ իմաստով ես կարծում եմ, որ սա մի իրադարձություն է, որը դեռ շարունակություն կունենա։ Եվ իհարկե կարևոր է այստեղ միայն նաև այն, որ ստորագրող կողմերը, այս համատեղ հայտարարությունը ստորագրող կողմերը նաև համաձայնության եկան, որ այդ ուրեմն խորհրդակցության, հա,
Բովանդակությունը պետք է, այսպես ասենք, կոնֆիդենցիալության սկզբունքի պաշտպանության ներքո լինի, հա, որպեսզի շահարկումների առարկայի չվերածվի, մենք տեսանք, որ այստեղ տարբեր մեկնաբանություններ կան, կոնֆիդենցիալության։ Տարբեր մեկնաբանություններ եղան, այդ մեկնաբանությունների հերքումներ եղան, հա, որովհետև այդ մեկնաբանությունները ինչ են նշանակում, նշանակում է, որ այդ ստորագրող կողմերը աջ ձեռքով ստորագրել են կոնֆիդենցիալության սկզբունքը պահպանելու մասին, իսկ ձախ ձեռքով խախտել են այդ կոնֆիդենցիալությունը, հա, տարբերակ մեկ կամ տարբերակ երկուս, այդ մարդիկ, ասենք, ինչ-որ բանալու անցքից նայել են, հա, ու իմացել են, մի քիչ մեկնաբանությունների մասին, որ սա ինչ-որ արտարոց բան է, մինչև հիմա կոնֆիդենցիալության մասին չի խոսվել, որ սա ըստ էության ուղված էր Դետեսեք, որ շատ հայտարություններ է անում, կապանում եւ Դետեսեք, դա էլ մեկնաբանության խնդիր է, դրա հետ ես կարծում դրա հետ չէր որ կապված էր, այլ նրա հետ, որ նախ եւ առաջ պայմանավորվում են մի բան, հետո մենք տեսնում ենք, որ Մամեդ Յարովը գնում է Բաքու եւ սկսում է պատմել մի ինչ-որ մի բան, որ թվում է թե խոսքը գնացել է ընդհանրապես ուրիշ բանի մասին։ Մինչդեռ այդ հանդիպման ժամանակ, ասենք, Մամեդ Յարովը ասել է մի անգամային այլ բաներ, հա, ոնցոր կոնֆիդենցիալության սկզբունքն էլ հենց նրա համար է, որպեսզի այդ հայտարարության տեքստից դուրս կողմերը գոնե գանեն համաձայնության, որ այդ հայտարարության տեքստից դուրս այլ բաներ իրանց տանը չասեն։ Դուք շեշտադրեցիք, շատ լավ, դուք շեշտադրեցիք օրակարգի հարցերից խաղաղության պատրաստել է ժողովուրդներին այդ սկզբունքները, նայո, որովհետև մենք տեսնում ենք երեք սկզբունքները եւ 6 տարերը եւ կոնֆիդենցիալությունը, հետ աշխիր է այստեղ մի նրբերանգ կա կապված այդ երեք սկզբունքների եւ 6 տարերի հետ։ Ես էլի առիթ եղել է հիշելու, որ անցած տարի, երբ որ Ստեփանակերտում տեղի ունեցավ Հայաստան եւ Արցախի ամտամության խորհուրդների համատեղնիստը, վարչապետ անդրադարձավ այդ հարցին եւ հիմնական շեշտադրումներն այն էր, որ ումն է դրանք մեկնաբանելու իրավունքը եւ պետք է պարզաբանել եւ ընդհանուր հայտարարի գալ, որպեսզի մենք հետագայում ունենանք, այսինքն մենք նույն ձևով ենք այս ամենը հասկանում, թե ամեն մեկը, հա, թե ասենք մենք մի բան ենք հասկանում, ադրբեջանցիները մի այլ բան, միջնորդներն էլ երրորդ բան, այսինքն կարգավիճակ ենք ասում, ամեն մարդ հասկանում է իր ճաշակին համապատասխան։ Հետապես հիմա հետաքրքիր է, արդյոք ընդհանուր դիրքորոշումների գոնե պայմանավորվածությունները պահելու, հա, այսպես ասենք, եւ ուրեմն կոնտակտների ուրեմն այս ռեժիմը պահպանելու այս միտվածությունը, հա, մենք տեսնում ենք, որ այս ամենը կա եւ այդ իմաստով, ասենց ասենք, սահմանափակ, խիստ սահմանափակ մոտեցումների մերձեցում մենք կարող ենք այնուամենայնիվ արձանագրել։ Համենայն դեպս այն, որ կողմերը իրար հետ նստած ժամերով ինչ որ հարցեր են քննարկում, հա, առաջինը եւ երկրորդը համատեղ ինչ որ հայտարարություն են ստորագրում, եւ մեկ էլ մենք տեսնում ենք, որ տուն հասնելուն պես այլ բաներ, այլ մեկնաբանություններ իրենց թույլ չեն տալիս։ Եվ երկրորդ շերտը այս գործընթացի, դա այն էր, ինչ տեղի ունեցավ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը, որովհետև, այո, որովհետև Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը մշտապես կարծես եղել են նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների փոխադարձ հրաձգությունների, այո, այսպես տարբերաբեմ, եւ այս ինքնահաստատման ինֆորմատը, եւ այս անգամ ԵԽԽՎ-ում կարծես թե մենք ավելի այսպես ուշադրող լուրեր ենք հաստանում։ Տեսեք, նույնիսկ այն, որ տարբեր հանձնաժողովների, ենթահանձնաժողովներում նախագահի, փոխնախագահի պաշտոններ են ստանձնում մեր պատվիրակության անդամները, արդեն ինչ որ բանի մասին։ Նախ կուզեի մենք մի քանի այլևս կայացած իրողություններ արձանագրենք։ Նախ այն, որ մեր խորհրդարանական դիվանագիտությունը, հա, շատ ներդաշնակ ձևով
գործակցումը, հա, մեր ուրեմն արտգործնախարարության կողմից վարվող դիվանագիտական աշխատանքի։ Մենք տեսնում ենք, որ այստեղ իրոք գործողությունները ներդաշնակ են, այսպես ասենք, փաստարկային բազան եւ բառամթերքը նույնպես ներդաշնակ է, հա, եւ այս զուգահեռ ուղղությունները օրգանապես լրացնում են մեկը մյուսին ի շահ մեր պետության։ Կոնկրետ արդյունքում հաջորդը այն էր, որ մենք տեսանք հետևյալը, որ հայ պատգամավորները բազմաթիվ հանձնաժողովներում, բազմաթիվ ֆրակցիաների կողմից, հա, այնտեղ ընտրվեցին բավականին պատասխանատու պաշտոնների։ Սա, այսինքն, ընդհանրապես եվրոպական ընկերակցության վստահության, ուրեմն, դրսևորումն է Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ հայ պատգամավորների կարողությունների նկատմամբ, հա, այսինքն, այստեղ նրանք զբաղված են լինելու ոչ թե եւ ոչ միայն մեր ազգային շահերն առաջ տանելու, այլ ընդհանրապես եվրոպական արժեքները եւ եվրոպայի շահերն առաջ տանելու, որի բաղկաց կարևոր բաղկացուցիչն են նաեւ մեր ազգային պետական շահերը, այսինքն, այստեղ կա նաեւ ներդաշնակեցում ազգային շահերի եւ համաեվրոպական շահերի եւ արժեքների, եւ այստեղ այլևս կոնֆլիկտ չկա, այնպես ինչպես էր մինչեւ հեղափոխությունը։ Եվ սա է, որ էապես փակուղի մղեց ադրբեջանական պատվիրակներին եւ ադրբեջանին որպես պետության, ադրբեջանական դիրքորոշումը որպես այդպիսին այդ հարթակում։ Եվ իհարկե նաև ես կուզեի նշել մեր առանձին պատվիրակների ուրեմն խիստ գովելի ակտիվությունն այդ հարթակում, կարող եմ նույնիսկ անուններ էլ տալ, հա, դա Տասևիկ Հայրապետյանն էր, դա Էդմոն Մարուկյանն էր, հա, որ անկախ նրանից, թե ինչ հակամետ դիրքեր նրանք, դիրքորոշումներ նրանք կարող են ունենալ ներքաղաքական հարցերում, բայց այնուամենայնիվ մենք տեսանք, որ այդ քաղաքական գործիչներն ունեն ընդհանուր ընկալումներ, թե որն է մեր պետության շահը եւ ինչպես պետք է ներկայանա Հայաստանի Հանրապետությունը եվրոպական հարթակներում։ Եվ այստեղ ամենակարևոր թեզն այն էր, որն այնտեղ վերջապես բարձրաձայնվեց, եւ դա այն անվրեպ հաղթաթուղթն է, որը հեղափոխությամբ ձեռք բերեց Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության մասին։ Դա ժողովրդավարությունն է, այո։ Այսինքն, նաեւ էլի գալով հետ, հա, ինչից սկսեցինք խոսակցությունն այս թեմայով, այն, որ այլևս վիճարկման առարկա չէ, որ Հայաստանում ժողովրդավարությունն է, որով եւ առաջնորդվում է ընդհանրապես հայկական քաղաքականությունը։ Լավ, եւ այդ իմաստով նաեւ խիստ ցցում է այն զեկույցը, հա, որը ձայների ջախջախիչ մեծամասնությամբ քվեարկվեց ԵԽԽՎ-ում Ադրբեջանի քաղբանտարկյալների հետ կապված, դա մի խայտառակ զեկույց էր, հա, եւ այդ զեկույցին ադրբեջանական պատվիրակների ուղղակի հիստերիկ ուրեմն հակադարձումները, հա, որ ուղղակի ցույց են տալիս, թե ինչ երկիր երկինք, հա, այսպես տարբերություն կա։ Դե տեսեք, իրողությունն առաջ ոնց էր, եթե Հայաստանում առաջ օրինակ Ադրբեջանում, օրինակ եմ ասում, հա, կար 20 քաղբանտարկյալ Հայաստանում, 10, մենք ասում ենք, ահա, մենք երկու անգամ ավելի դեմոկրատական երկիր ենք, հա, բայց մենք տեսնում ենք, որ ադրբեջանցիներն էլ առաջնորդվում էին Սամդուրակ, հա, այդ սկզբունքով, եւ սկսում էին այնտեղ ինքնահաստատվել, որ հա, մենք էլ դեֆեկտներ ունենք, բայց մեզ մոտ Ադրբեջանից ավելի լավ է, հա,
Մի խոսքով այդ ամենը խիստ տխուր պատկեր էր, բայց հիմա մենք տեսանք, որ այո, բաց ճակատով եւ շատ ինքնավստահ, հա, հայ պատվիրակները եւ ներկայացնում են եւ իրենց եւ իրենց պետությանը եւ Եվրոպային ամենաարժանապատիվ ձևով եւ սա էր, որ ուղղակի Ադրբեջանի խոսելու տեղ չէր թողնում։ Եվ այնինչ այնտեղ տեղի ունեցավ, դա էապես ամրապնդեց նաև մեր արտգործնախարարի թիկունքը այդ բանակցությունների ժամանակ, եւ դա իհարկե նաև ամրապնդում է մեր փաստարկային բազան, որպես այդպիսին, ինչը Ադրբեջանն ուղղակի մնում էր միայն երազել, հա, եւ դրան դա անհասանելի է այսօր Ադրբեջանի համար։ Եվ նաեւ դրան էլ գումարվեց այն սկանդալը, որը տեղի ունեցավ Գերմանիայում, կապված նրա հետ, թե կաշարքի։ Այո, կաշարքի, այսինքն Ադրբեջանը սեփական դիրքորոշման ճշմարտացիությունն ապահովելու համար նաև գնում է ուղղակի ասենց կոռուպցիոն քայլերի, հա, գնում է ուղղակի ասենց անմաքուր խաղի, որն էլ դե գիտեք, որ ստի ոտքերն էլ կարճեն, վաղթե ուշ բացահայտվելու է, եւ այդ ամբողջ խայտառակությունը ուղղակի մնալու է Ադրբեջանի պետության վրա, որովհետեւ հենց Ադրբեջանն է, որ նախ եւ առաջ հիշեցնեմ, որ այդ բանավեճի ժամանակ էր ասացին, որ դուք շատ հիվանդագին եք ընդունում ցանկացած քննադատություն ձեր նկատմամբ։ Այսինքն մենք հասկանում ենք, որ այդ մարդիկ այդ միջավայրում այնպես են, ինչ որ դե օրինակ բնության մեջ կլինեին դինոզավրերը, հա, այսինքն ընդհանրապես չեն տեղավորվում այդ ընդհանուր համատեքստի մեջ, եւ նույնիսկ մենք տեսնում ենք Ռուսաստանի պատվիրակության վերադարձնել դրանց ոչինչ չտվեց, իսկ մենք տեսանք նաեւ, այո, ռուսական կողմի անթաքույց ջանքերը Ադրբեջանին մաքրելու, լվանալու ուղղությամբ, հա, լավ, տեսանք։ Չէ, դա շատ կարևոր է, որովհետև ես այստեղ ուզում շարունակել, դուք խոսում եք Եվրախորհրդի խորհրդարանական վերահսկողի, Եվրոպայի, մեր եւ Եվրոպայի արժեքային համակարգի շահերի ներդաշնակեցման մասին, իսկ Ռուսաստանի մասով ինչ ունենք, Ռուսաստանում տեղի ունեցող փոփոխությունները, փոխադարձ արժեքներն ու շահերը։ Գիտեք ինչ, Ռուսաստանում տեղի ունեցող այդ զարգացումները խիստ կարևոր են նաև Հայաստանի համար, որովհետև հայ-ռուսական հարաբերությունները կենսական կարևորություն ունեն Հայաստանի համար։ Ես չեմ անդրադառնում թե դրա բովանդակային մասին, բայց նշանակությունը այստեղ գոնե անվիճելի։ Եվ այնիշ տեղի ունենում Ռուսաստանում, չի կարող չանդրադառնալ նաև Հայաստանի վրա, մանավանդ մեր անվտանգության միջավայրի վրա։ Իսկ մենք տեսնում ենք այնինչ այնտեղ տեղի ունենում, որևէ դրական բան մեզ չի խոստանում։ Կոնկրետ ինչ նկատում եք։ Կոնկրետ այն, որ այդ մեկ մարդու թատրոն է, որը այնտեղ տեղի ունենում եւ դրա անունն է սահմանադրական փոփոխություններ, մենք տեսնում ենք, որ այդ անձը, Ռուսաստանի ղեկավարը, որը ավելի երկար է ղեկավարում Կրեմլում, քան Լեոնիդ Իլիչ Բրեժնևը, գնալու միտք ամենևին էլ չունի, եւ նա իր այդ մնալը փորձում է լեգիտիմացնել այս սահմանադրական փոփոխություններով, նա ընդհանրապես արհամարում է, այսպես ասենք, մարդկային բանականությունը, հանրության կարծիքը, նա ընդհանրապես անում է միայն այն, ինչ որ համապատասխանում է իր սեփական պատկերացումներին եւ իր իշխանության պահպանման շահերին, եւ դա անում է շատ դեպքերում նաեւ ի հեճուկս պետության շահերի եւ պետության ապագայի շահերի, իր պետության, չնայած եթե սա արդեն իրենց խնդիրն է։ Կոնկրետ, եթե մեզ առնչվող, մեզ մտահոգող ինչ խնդիրներ կան այս պահին։ Դե գիտեք ինչ, չգիտեմ, ասենք այդ սուվերեն ինտերնետի գաղափար, հա, մոտավորապես ես ճիշտ եմ ասում։ Դա այնպես, այո, էլեկտրոնային գնումների շեմի մասին
Այո, դե տեսեք, երբ Իլոն Մասկը հերթական արբանյակներն է արձակում տիեզերք և խոստանում է, որ մինչև այս տարվա վերջ այդ Starlink համակարգը կսկսի աշխատել և ամբողջ աշխարհին անվճար ինտերնետ մատակարարել, ռուսները խոսում են սուվերեն ինտերնետի մասին, այսինքն դա պետության իրավունքն է, որոշելու, թե դուք ինչ պետք է նայեք ինտերնետով և ինչ չպետք է նայեք ինտերնետով, մեկ, երկրորդը դա իրենց իրավունք վերապահելն է ձեր անհատական տվյալներին, ուրեմն մուտք ունենալը, և նաև դա իրենց իրավունք վերապահելն է նաև անջատել ձեր ինտերնետը, երբ որ նրանք համարեն, որ դուք ձեզ ճիշտ չեք դրսևորում, հա, իրենց տեսակետից, և դրա անունն է սուվերեն ինտերնետ, և ընդհանրապես մենք տեսնում ենք, որ ավտորիտար ռեժիմները սուվերենիտետ կամ սուվերենություն, ինքնիշխանություն այդ տերմինի հետ շատ շահարկումներ են իրենց թույլ տալիս, որովհետև դրա տակ նրանք հասկանում են սեփական, այսպես ասենք, անպատիժ գործողություններ ինչ-որ սահմանափակ տարածքում, որպեսզի նրանք ամեն ինչ ունենան, իրենց մոտ ամեն ինչ լինի և դրա համար իրենց ոչինչ չլինի, այս փիլիսոփայության համար, և դա էլ նաև փորձում են տարածել ինտերնետի, և մի բան էլ կա, որ ռուսները նաև փորձում են այս ԵԱՏՄ շրջանակներում այդ, ինչ ասեմ, էլեկտրոնային կնումների մասին։ Չէ, ոչ միայն, նաև այդ սուվերեն ինտերնետի գաղափարը նաև այս ԵԱՏՄ վրա տարածել, հա, և ցավոք սաթի մենք տեսնում ենք, որ Տիգրան Սարգսյանն էլ ինչ-որ ձայնակցում դրան, հա, այսօր հենց հաղորդագրություն կար, որ ինքը կողմ է, ինչին է կողմ և ինչու, հետ էլ թողնենք իր խաղճի, բայց ես էլ եմ ասում, Հայաստանն այդ ամենի հետ որևէ կապ ունենալ չի կարող, ձեր ասաց այդ ինտերնետային գնումները, այո, սա փաստորեն նրանք փորձում են երկաթե վարակույր նաև ինտերնետի վրա մի հատ հակցնել, սա ևս գոնե այն պատկերացումները, որ այն պատկերացումներին, որ ունի Հայաստանը իր ապագայի նկատմամբ, ընդհանրապես չեն համապատասխանում, նույնիսկ մեկին մեկ հակասում են, հա, մի հարց էլ արդեն մեր ժամանակը սպառվում է մեր հայաստանյան զարգացումներից, ինչ է կատարվում սահմանադրական դատարանի շուրջ, նկատի ունեմ նոր նախաձեռնությունը, օրենսդրական, որով սահմանադրական դատարանի և հանրապետության նախագահի լիազորություններն են կարծես թե սահմանափակվում, ինչ է կատարվում, ազգային անվտանգության նախկին տնօրենը հարցաքննության է ենթարկվում, տարբեր ուժեր խոսում են կամ վարչապետի տերմիրաբանության ասած հիբրիդային հեղաշրջման կամ արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին, ինչ զարգացումներ են։ Ձեր ասած հարցերից մի մասի հետ կապված ես առիթ ունեցել եմ մամուլի հետ շփման ժամանակ մի քանի նկատառումներ, ուրեմն փոխանցելու և որպեսզի չկրկնեմ, դա ուղղակի շատ հակիրճ ամենը հաշվի առնելով ժամանակն էլ կասեմ հետևյալը, որ ցավոք սրտի մեր իշխանություններն այդքան հետևողական չգտնվեցին այս հեղափոխությունից հետո ընկած ժամանակահատվածում, որպեսզի արմատախիլ անեն ռևանշի այդ կամ ռևանշի հույսի, հա, այդ օջախները, և այսօր ունենք մի իրողություն, երբ այդ հույսի օջախները համապատասխանում են նաև որոշակի պետական ինստիտուտների, և այդ իմաստով մենք տեսնում ենք, որ սահմանադրական դատարանը և նրա ղեկավարը ներկայացնում են հենց այդ ինստիտուտը որպես վերջին բաստիոն, իրենք իրենց որպես վերջին դիրքապահ, այսինքն մենք հասկանում ենք, որ այդ թարախակույտը պետք է ենթարկվի վիրաբուժական մշակման, որպեսզի պետությունը արյան վարակում չստանա, հա, և վերջապես այս մուկ ու կատու խաղալու այս մի քանի սիանսից հետո
Այնուամենայնիվ իշխանությունը վերցրեց եւ մեխը, եւ մուրճը, հա, եւ որոշեց այդ բոլոր մեխերը իրենց տեղերում խփել եւ վերջացնել։ Ես կարծում եք հիմա ես կարծում եմ, որ պետությունը, իշխանությունն ուղղակի այլ տարբերակ չունի։ Այլ տարբերակ չունի, որովհետեւ եթե իշխանությունը ձախողեց այս ամենում, դա բոլորիս ձախողումն է, դա պետության ձախողումն է եւ այստեղ ուղղակի նահանջելու տեղ չունի։ Այո, հետեւողականորեն մինչեւ վերջ պետք է բոլոր մեխերը մեխվեն իրենց տեղերում։ Այո, այդ շենքը սահմանադրական դատարանի պետք է ազատվի այն մարդկանցից, որտեղ այդտեղ չպետք է լինեն որևէ պարագայում։ Եվ այդ իմաստով, այո, վարչապետի այն գրառումն էլ, որ Հրայր Թովմասյանը չպետք է լինի այդ դատարանի նախագահ եւ որևէ առնչություն չպետք է ունենա, այստեղ ես կարծում եմ, որ ամեն ինչ ավելի քան ճիշտ է, ավելին կասեմ, այդ ամենը նաեւ պետք է դրսևորվի շատ որոշակի գործողություններում, որպեսզի այո նա չլինի ղեկավար եւ երկրորդը նա որևէ առնչություն այլևս չունենա այդ դատարանի հետ։ Իսկ մնացածն էլ արդեն իրավաբանները թող հավաքվեն, թող համապատասխան պարագրաֆները գրեն, համապատասխան պրոցեդուրաներով անցնեն եւ ներկայացնեն հանրությանը, կնիքն էլ դնեն եւ մեզ ազատեն այս խնդրից վերջի վերջո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սայդի TV արտասրույցներ, ես զրուցում էի քաղաքական փորձագետ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Հետևեք մեզ Ամդելի.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, կանդիպեք։